Չինաստանը Հայաստանին եւ Ադրբեջանին կոչ է անում խուսափել տարածաշրջանում իրավիճակի սրումից։ Այդ մասին օգոստոսի 8-ին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Չինաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Վան Վենբինը։ Հուսով ենք, որ երկու կողմերն էլ կհետևեն հրադադարի մասին պայմանավորվածություններին, ինչպես նաեւ կխուսափեն իրավիճակի հետագա էսկալացիայից, ասել է դիվանագետը։ Նա նշել է, որ երկու հանրապետությունները Չինաստանի համար բարեկամական երկրներ են։ Չինաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը հույս է հայտնել, որ Երևանը եւ Բաքուն հնարավորություններ կգտնեն տարաձայնությունները լուծելու քաղաքական երկխոսության շրջանակում։ Զապորոժիայի մարզի ղեկավար Եվգենի Բալիցկին կարգադրություն է ստորագրել Ռուսաստանի հետ միավորման մասին հանրաքվե անցկացնելու վերաբերյալ։ Կարգադրությունը նա ստորագրել է Զապորոժիայի մարզի «Մենք Ռուսաստանի հետ ենք» հասարակական շարժման համաժողովի շրջանակում, որն ընթացել է Մելիտոպոլում 700 պատվիրակների մասնակցությամբ։ Դահլիճում, որտեղ տեղի է ունեցել համաժողովը, ի նշան Ռուսաստանի հետ միավորման շուրջ հանրաքվեի անցկացման համաձայնության, բոլոր պատվիրակները քվեարկել են ձեռք բարձրացնելով։ Թուրքիան բազմիցս առաջարկել է իր տարածքում Ռուսաստանի եւ Ուկրաինայի նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Վոլոդիմիր Զելենսկու հանդիպում կազմակերպել, սակայն դա անհնար է առանց բանակցողների այսպես կոչված տնային աշխատանքը կատարելու։ Այդ մասին հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա հավելել է, որ ներկայումս Մոսկվայի եւ Կիևի միջև որևէ բանակցային գործընթաց չկա։ Պեսկովն անդրադարձել է նաեւ Ուկրաինայի արևելքում սպասվող հանրաքվեներին։ Նրա խոսքով ոչ թե Ռուսաստանն է պատրաստվում այնտեղ հանրաքվեներ անցկացնել, այլ տարածաշրջանի բնակիչները։ Ուստի, ըստ Պեսկովի, Ուկրաինայի նախագահն իր դժգոհությունը պետք է հայտնի ոչ թե Կրեմլին, այլ իր երկրի քաղաքացիներին։ Պեսկովը, մեկնաբանելով էներգոդարում Զապորոժիայի ատոմակայանի գնդակոծությունները, նշել է. «Դա ծայրահեղ վտանգավոր գործողություն է, հղի աղետալի հետևանքներով»։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարել է, որ Զապորոժիայի ատոմակայանի վրա հարձակումներն ինքնասպանություն են, դրանք պետք է դադարեն։ Դիվանագետը հույս է հայտնել, որ ՄԱԿ-ն կկարողանա օգտվել էլեկտրակայանից եւ այնտեղ կիրառել իր իրավասությունները։ Ավելի վաղ էներգոդարի իշխանություններն Ուկրաինայի զինվաճուժերին մեղադրել էին Զապորոժիայի ԱԵԿ-ի գնդակոծության համար, իսկ Զապորոժիայի մարզի ղեկավար Եվգենի Բալիցկին ՄԱԿ-ն մեղադրել է ԱԵԿ-ի գնդակոծությունների հարցում անգործություն դրսևորելու համար։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին իր հերթին ատոմակայանի գնդակոծության համար մեղադրել է ռուսական կողմին։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը Զապորոժիայի ԱԵԿ-ի շրջանում ռազմական գործողություններն անվանել է միջուկային անվտանգության կանոնների լուրջ եւ անպատասխանատու խախտում։ Ուկրաինական եւս երկու բեռնանավ դուրս է եկել Սև ծովի նավահանգիստներից, հայտնել են Թուրքիայի պաշտպանության նախարարությունից։ Նշվում է, որ Սակուրա նավը տեղափոխում է 11000 տոննա սոյա, իսկ Արիզոնա նավը 48458 տոննա եգիպտացորեն։ Միևնույն ժամանակ դեպի Ստամբուլ շարժվում է եւս 4 նավ, որ նախորդին դուրս էին եկել ուկրաինական նավահանգիստներից։ Հացահատիկով եւ սննդամթերքով բեռնված բոլոր նավերն անցնում են հումանիտար միջանցքով եւ ուղևորվում Ստամբուլ, որտեղ դրանք զննում են համակարգող կենտրոնի ներկայացուցիչները։ Ուկրաինայի ենթակառուցվածքների նախարար Ալեքսանդր Կուբրակովը հայտարարել է, որ հացահատիկի եւ սննդամթերքի անվտանգ արտահանման մասին պայմանավորվածությունների շրջանակում իշխանությունները նախատեսում են ամեն ամիս շուրջ 100 նավ ուղարկել ուկրաինական նավահանգիստներից։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։